Ոչ մի կերպ, պարոն գնդապետ։ Ինչի՞։ Դե, պարոն գնդապետ, դա արդեն պարզ պատճառով։ Ասում ես, որ կանոնադրության մեջ գրված է, որ զինվորը պետք է խնամքով վերաբերվի։ Ճիշտ ես ասում, ապրես։ Բայց որտեղ է գրված, որ սպան պետք է նորմալ, տաք կոշիկ հագնի, իսկ զինվորը ոչ։ Ոչ մի տեղ։ Դե որ ոչ մի տեղ, կգնաս ու քո հետ ճաղված պլանշետը կկարես ու կգցես ուսիդ, դու ոչ մի նոր պլանշետը չես ստանալու, հասկացար Բշտիկյան։ Ճիշտ այդպես։ Ազատ ես։ Լսում եմ։ Ասա, Քաջիկ։ Պարոն Վարդանյան, ինձ մի զույգ բատինկա կտաք։ Ինչ բատինկա է տղա, երկու ամիս ունես նորը ստանալու մեջ։ Հիմա չեք տալի, հա։ Արդեն ասեցի։ Հա, բայց էդ հրամանա։ Դու ես ինձ հրամայում, էդ արդեն հրամայում եք, հա, Վարդանյանին։ Ես չեմ հրամայում, պարոն Բաղդասարյանն է հրամայում, վայ։ Բաղդասարյանը։ Ահա, լարիշտ է։ Քոր է սիճա կո բատինկի հալը։ Բա, հարիշտ։ Չես անաչում, Քաջի, ինչի չես եք է շուտ ասել, է։ Ես ինչ ա, վիճակը, հելա, հանի, հանի, շուտ արա։ Այդ երբ ա տենցել, հա, աչքիս էդ նոր աճորվեր։ Հայ, ես քո Քաջիկա։ Բա, փոխանա գազ, մի բերան ասես, հանի, հանի։ Լևոն, Ելենան ա եկել։ Լուր։ Նոր շտաբի մոտ էի տեսա։ Դու որպես լավ երկել գիտես, ինչի չես մտնի շոու բիզնես։ Յա։ Միրաժան, ես վաբշերտը շուտ մանույց էի ուզում մտնի, ապեր, մայց ասենք, այդ ոնց հալում, դրա ձևը ոնց է, հա։ Դորը ցեշտ պան, ախպեր ջան, դիմում կկերես, ուսես ես կուզեմ, որ ընձի ընդունեք շոու բիզնես, կկանչեն քեզի, տեսին որ Հայդովի երկեսքը, ադեմ արդակին տվյալները հետ կստուգեն, չնայած ստուգելու բան չկա, էլի միանգամից կտեսնի որ լրիվ կհամապատասխանես ու վսյո կմտնիս նես։ Այսինքն շոու բիզնես։ Հա բե։ Մինա ժան, գիտես հա Կուրբան, քեզի ես բավշատը շուտ բանից էի ուզում գրե, յապեր։ Յարի ջապեր, գիտես էլի ժամանակ չկա, ցախ զորքը իմ վզին ա, ցախ որը ստենդ է, գիտես էլի ոնց ալ Մինա ժան։ Կակրած բախտն է գերելու, հա մի նստի գերե։ Գիտես ձևը գերելու։ Չարը տոնե ոչ չգիտեմ։ Սյո, դե դու գերե ախպեր ջան, ես երտամ կապեպե հերտապայեմ, էլի հանգստի ժամը վերջացավ, զատո քեզ էդ լավ հանգստացը, ապրիս։ Գերե, գերե ես եմ կուկա, գերե։ Հա, մինա, հա լավ, հա չարը տոնե։ Հարգելի շոու բիզնես ջան։ Ես պետք է ավաշները ստուգեմ։ Ես էլ գիտես, կարող ենք միասին գնալ։ Խնդրեմ։
Ես ինչ եկավ Զորամասի դեմը կանգնեց։ Գրասատա այն ուրիշ տեղ կանգնեցնեմ։ Դե արս չկա մինաս չը։ Դու հիմա տես ես դրանց ինչ եմ անելու ապե։ Հուշ եղի թեվե չջարդես։ Բարի օր ձեզ։ Բարի օր։ Մեռնեմ սրտիդ, որ խնդրեմ ես մեքենա դեմ ինչ ենկոմ կկանգնացնես, դե չի դույլատրվում, էլի խանգարում է, ցավը տանեմ։ Ապա մենք լավ գիտենք ուր դենք կանգնացնում։ Դու ավելովա գնա, մինասին խաբարա թողա։ Հա, հարց չկա տղեր ջան, դուք էստեղ ձեր համար կանգնեք, ջիգեր ջան, հեսա կասեմ։ Մինաս ջան, մինաս ջան, քեզ են հարցնում, ապա բայց ոնց որ լավ նպատակով չեն եկել։ Երջապես եկան, հա։ Մինաս, մենք դրսում ենք։ Մենք են երսում ենք։ Ուզում եմ ասեմ, սպասում ենք։ Դե հա, միապ կնա, ընկերների տես կարող դար, ես կուկամ։ Ինչ եկելա չեմ կարող տենամ։ Հա դե գտենաս էլ։ Վաշտերը ստուգելով գալիս է կհասցնես տենաս։ Բշտիկյանը հետնա։ Բշտիկյանը մինչև մարտյանները նայ դու կհասցնես Լենային տենաս։ Ինչ ասա մինասը կռի բանում, շուտ արա։ Եկա, լա։ Ալո, ալո։ Սեվո, տղերքին ասա մինասը կապեպեի մոտ կռի բանում, շուտ արա, թող գան։ Լա։ Սմբո, Սմբո ջան, տղերքին ասա մինասը կռի բանում, կապեպեի մոտ, շուտ եկե, կապը, շուտ։ Լա։ Աղբերի համար իր տեղը նստած էր։ Եկի ասել է հել։ Յանմտը ինչ կար, որ նենց Վաշտի դեմը ներողություն խնդրել տվիկ մարդուն։ Կամ խես ասե աղբերներդ հետը թո բուշլատ բերե։ Ինգերոջդ հարցնա նոր պատասխան տվի քեզի բավարարես։ Ինգերոջս հարցին չպատասխանիր։ Ահա, դե հարգանք ունեցի, սպասի իր հարցը կպատասխանեմ, հետո հարց կտաս։ Հա, պատասխանի։ Յանի մի չէ, հա պատասխանի։ Յանի են որ ես իմ ասելիքը ասի, հիմա դու ասա։ Բայց մեկը մյուսի հետ վաբշե կապ չունի, դու վաբշե պես խոսաս։ Յանի ո՞նց։ Յանի այն որ մե բանըս սկզբից սկսես, հետո ուրիշ բան նկատի կունենաս։ Անցած ձեռն ես ձեր ավտոս տեղի ցանեք, սիգի ավտոս տեղն է։ Իմ քոնը ո՞րն է, ազատ տեղեր կանգնել են։ Աբրիս, դիտ ընկերոջը դպածածերս որ հասկնար ուրիշին տեղի ցանելը ճիշտ չէ։ Ինչ կվերաբերվի բուշլատին, արդոն հաստող տղա է ու կուզե իր վաշտի տղուն հասա ձեռնի։ Բայց դու ինչ ես ասի աղբերների տասը հետները բերեն։ Կամ դու վաբշե ինչ իրավունք ունես տես բան ասես։ Թոլը տոնը դիճի ծերա։ Նոր աղբերը այդ հարց տվեց, նորից կկերգնեմ, հարգանք ունեցի, սպասի։ Դու ուզում ես ասես անհասկացող եմ արա։ Ոնը ձերն է դա այդ տղա։ Ու դու արի ասում այդ տղա։ Մենակ չսես էլ որ այդ փեդը բերել էր որ իրար այդ բեյսբոլ խաղային։ Հա, դե խոսած եք։ Այդ առաջ ճշտի թե ինչի զինվորները վազեցին այդի մոտ։ Ու ինձ ասա։ Ունեն ես բանա, որ պտի սաղ աբրածըտ կյանքի ինտասկում կուտակ է, սեյվ ես միտ է, ու իրանք պտի լնեն տարբեր բնագավալի մարդիկ, էդի հիշի։ Աղբեր նորստեղ կայնազ էի, լսեր է մարին մեկը մեկավ տեպշը պտպեց կցես թրավա։ Հավա 2012 թվի ես Մոսկվայում մեր ցեխի ֆիլիալսկին եմ դնելու, ինչ աշխարհի վերջ։ Ասաց Գևորին էլ Զորամաս չեմ բերելու։ Ջի։ Դե Բաղդասյանը ասել է ինձ այդ զինվոր պետք չէ։